74 թվին հերս մահացավ։ Գերեզմանը սարքելուց հետո մերս տեսա հորդ նկարը դու պիտի հանես։ Մասի որ պես է, ումից որ քարն առել են գերեզմներն էլի։ Քարը չդնենք իրան տեղը, հորս վրա էլի։ Արեստանոցը մնա, եթե լավ էլ չստացվի, այդ մարդուն կսենք, որ պարլիրովկա էլ է բան։ Ինչ որ է, հորս նկարը հանի, պես կայնած քար էր։ Հորս նկարը կհանի, մեկ էլ երկու հոգի մարդ եկան։ Մի օրվա մեջ կո չհանի, մի 4 օր տևեց էլի։ Դե դի արդեն առավել պատասխանատու, բայց քանի որ իմ սեփական գործն է արդեն, վախ չկա մեջս։ Սխալ էլ են, տեղու պարլիրովկա կինեն։ Ուրեմն նկարը կինեմ հորս, մեկը մեկը դե բարև վարպետ։ Յա, ինձ վարպետ սին, այն սի բարև ձեզ, երբ կվերջացնես։ Վարպետների քաղաքը, կսես, վերջերս իմիջիայլոց մոդա են գե, ջահելների մոդա, մեծերին վարպետ կսեն, նկատել ես։ Հա, մեկ-մեկ կսեմ, ինչի վարպետ, կսե վարպետների քաղաք է, սա մեծերը վարպետ է։ Հա։ Ինչ որ է, դե երբ կվերջացնես, ես երկու օր է, սա մենք է գործ ունենք։ Կարո ջան, ու այդ օրվանից ես Էդիկ որ թիվն էր? 69։ 69, այսինքն արդեն գիծուն տարի։ Ներողություն, ինչ 69, 74։ 74, հիմի 50 տարի կլոր։ Հա, էլի, հա։ 50 տարի։ Հա։ Այդ օրվանից էլ գերեզմանի չեկա տուն։ Գործը գործի հետևից սկսեց ինձ խեղդելը։ Ես է քանի չէ, գործն որ շատ կենես, փորձ ձեռք կբերես արդեն։ Որ կհավնին էլ մանավանդ, արդեն պրակտիկատ ավելի կատարելագործվի կը։